Մենք շարունակում ենք եթերը, ես արդեն հյուրասենյակում եմ, իմ հյուրերը նույնպես այստեղ են եւ կսկսեմ շփվել նրանց հետ, կհասկանանք թե ինչ նորություններ են մեզ բերել։ Դերասան Երկիջ Գոր Հակոբյանը եւ նրա կինը Հրանուշ Մնոյանը մեր տաղավարում են, բարի լույս։ Բարի ձեզ։ Առավոտյան տրամադրությունը ձեր ընտանիքում ինչ կա վաղ արտանալու։ Բոլորի ընտանիքում կա, մեր մոտ ձեր մոտ չկա։ Դրա համար միշտ բոլորին հարցնում եմ, ինձ շատ հետաքրքիր է։ Կա, որովհետեւ երեխաները 10-ի են գնում, բայց Գորը ժամը 7-ին ամեն օր արթուն նստած է։ Քանիսին էլ քնի։ Քանիսին էլ քնի, այո։ 6-ին քնում, 7-ին արթուն։ Չէ, 6-ին չեմ քնում, չէ դեր։ Ես իմ մոտ մեծի ռեժիմա։ Ամենաուշը 2-ին լավ։ Հա, լավ, նորմալ։ 6-7 ժամ կքնի։ Լավ, սկսենք երաժշտական թեմաներից։ Ինչ որ լուրեր կան, որ բենդ է հավաքվում։ Այո, բենդ է հավաքվում, Գևորգ Մարտիրոսյանի հետ որպես պրոյեկտ ներկայանում ենք, մենք դեռ իրար հետ մի քանի դուետներ ունենք, հիմա արդեն բենդով որոշել ենք լուրջ, այդպես մեծ համերգներ անենք մի քանի։ Այսինքն ձեր երկերը, որոնք ունեք, մեր երկերը հին, շատ հին չէ, այնց հնոտ։ Համեմատաբար հին։ Համեմատաբար հին, եւ արդեն նոր մի քանի երկի պրեմիերաներ լուրջ այդպես տրամադրված փորձեր ենք անում այս բանը։ Ինչով ամառվա վերջ կարծում եմ արդեն պատրաստ կլինենք ներկայանալ։ Դեռ համերգի չկան օրեր ժամեր։ Չէ, դեռ չկա ֆիքսած օր ու ժամ, բայց մոտ ապագայում կլինի։ Այսինքն մեծ համերգ եք պատրաստում, թե հա պատրաստում եք ծրագիր, որ ցանկացած տեղ ելույթ։ Համնա, համ չէ, սկսելու ենք մեծ համերգով, հետո արդեն ցանկացած տեղով։ Լավ, նոր երկերի մասին մի քիչ կպատմես։ Նոր երկեր էսպայն մի քանի գործիքավորումներ ունեմ առած, քանի որ դա երաժշտական փոփոխություն ա եղել իմ այն հին էստրադան, որ կար հայկական, ինչով որ բոլորս գումար ենք աշխատում, թողել եմ։ Որտեղ ես թողել։ Անցյալում մեկը կա, ուզում եմ վերցնի։ Անցյալում եմ թողել, զբաղվում եմ հիմա այնպես ավելի շատ deep house, էլեկտրոնային երաժշտության մեջ եմ խորացել։ Այսինքն հավաքում ես երաժշտություն, հավաքում եմ երաժշտություն, երգում, խոսում։ Երգում էլ եմ, ահա։ Պրեմիերաներ կլինեն այդ համերգի ընթացքում։ Այս մի քանի բան հենց պլանավորած կա, որ պետք է անենք։ Այսինքն բենդով deep house-ը կնվագում, playback-ով։ Ահա։ Դե պարզ է, բայց նվագում եք։ Դուք Ֆելիքս գիտեք playback-ը։ Այո։ Հա, playback-ը նվագում, հա, դե բենդն էլ վրայից է նվագում, դառնա, այն ինչ որ պիտի դառնանք, շատ լավ է լսվելու հաստատ։ Հասկացա, մենք ունենք տեսանյութ փոքրիկ պատերանին, եթե դժվար չի կմիացնեք։ Վերջին, սա վերջին։ Սա վերջինն է։ Նո, վերջին ինքը նկարված։ Իսկ երբ որ այս երգը գրում էի, կանցներ քո մտքով, որ այս բառը տեսնելու ես։ Ոչ, չէ, Անուշիկը իրականում շատ աղանդավոր աղջիկ է TikTok-ի աշխարհում ապրելով, իսկ հա, ես TikTok-ի հետ կապ չունեմ, բայց չէ, TikTok-ի աշխարհում բոլորս են։ Հա, ինքը այնպես տվեցինք երգը, ինքը էս բառը բեմադրեց, հետո լիքը մարդիկ սկսեցին նմանակել բառը։ Արձագանքները ինչպեսին են վաճային փոփոխության։ Վատ։ Իսկ տանը։ Տանը դե բնականաբար ես ինչ անում եմ, օքեյ են ամեն ինչի հետ, որտեղ ես եմ անում։ Իսկ ընդհանուր առմամբ, դե բարգուները մի քիչ չեն հլը, որ ադապտա անում դիտումների քանակից ելնելով եւ այլն, դե մեր երկրում ավելի շատ աշխատում է այն, քան այս։ Տենց։ Կանայք են, թե տղամարդիկ ավելի շատ քո կարծիքով կա երկրպագունները։ Եվ որ տարիքային խումբը մոտավորապես։ Ես կարամ բանով ասեմ, ինքի չէ, մենակ չես էլի համել։ Հա, մորանես։ Չէ, ես կարող եմ հուշեմ, իհարկե կանայք են, աղջիկներն են։ Ինչի՞ ձեր ընդհանրեցիր, բայց չէ, իհարկե։ Դատելով սոցիալական ցանցերի ստատիստիկաներից 50-50-ն է կանգնած ու 18-ից 24 տարեկանի այդ խումբն է, էլի։ Իսկ նորմալ է դա, Հրանուշ ջան։ Այո, ես վաղուց ընդունել եմ, այսինքն մենք նոր որ ցանոթացել ենք, դեռ նորմալ չէ։ Դեռ իզնաչալնը ի սկզբանե ես ընդունել եմ Գորին, գիտեմ որ այդպես ալինելու եւ ընդունում եմ, հա, ոչ մի խնդիր չկա։ 350,000 հետեւորդ Instagram-ում դու ունես, 150,000 հետեւորդ կինդ։ Ինչպես ստացվեց, որ դե իմը չկիսվեցիք հետեւորդներով։ Չկիսվեցինք, չէ, իմը դե full house-ի ժամանակվանից սկսած եկավ, մեր բոլորինս այդ խմբի։ Դից եկավ ու մնաց, ինքն էլ այդ ժամանակ սկսեց արդեն
ակտիվանալ Instagram-ում։ Ինչ ես անում, ինչ ես անում։ Դե ես ունեմ իմ բիզնեսը, հագուստա, դերևս համագործակցություն աբերում եմ դրսից, ու այնպես է ստացվում, որ ուզած չուզած նկարները շատ են լինում մեջում, քանի որ ցուցադրում եմ այն հագուստները, որոնք որ բերում եմ։ Դու ինքդ որպես մոդել։ Այո։ Ահա, հասկացա։ Այնպես է ստացվել, որ այդպես է ճիշտ, որ ես ցույց տամ, որտեվ փորձում եմ համագործակցել լիքը հայտնի մարդկանց հետ, բայց աշխատում է այն տարբերակը, որ ես եմ որպես մոդել հանդիսանում։ Ամենը լավը դու գիտես ինչ է պետք անել, ինչպես անել։ Այո, հետո խոսում են հետևորդների ինձ հետ, այդպես է։ Բլոգեր։ Չէ, բլոգեր չեմ, հետո։ Fashion blogger։ Ես խուսափում եմ այդ շատ ակտիվ լինելուց, շատ դեպքերում ստորիներ քիչ եմ անում, համեմատ գորին շատ, բայց առհասարակ որպես բլոգեր շատ պասիվ եմ։ Ես չկամ Instagram-ում կարելի ասել, որ ընդհանրապես ինտերնետում շատ կա, թե։ Դե ես հագուստի բերում եմ։ Ես էլ 1000-ից մեկ տենց շուտ շատ ակտիվ չեմ, որտեվ չգիտեմ, երևի տարիքային եկա մի տեղ ասա, որ զգացի որ բայց բոլորը կողքից ասում են պետք է, դա շատ է, գիտեմ, գիտեմ։ Ինձ են ասում, բայց ես էլ հիմա օրը մի հատ story անում եմ անելու համար ընդամենը։ Օրի story, էլի։ Օրի story։ Մի օրի story, շատ լավ։ YouTube-ում գրում ես Գոր Հակոբյան, մի այսպեսի վերնագրով վիդեո է բերում Գոր Հակոբյանին, այսպեսին ոչ ոք չի հիշում։ Հա, գա այդպեսի բան։ Դա ինչ կմիացնեք։ Դա ինչ տեսան դուք։ Ինչ էիք ուշան ընտասից։ Ես արսապելան, ուղեմը մամասից ու տարամանոս կոպեք մետավեր պուրկի անել դեի, կործարել է էր ուշ համեմ անգում կայ չէ եք ատնի։ Ասեմ, շատ հին բան եք ցույց տալիս, թեթև այդ խայթոց կա մեջ է։ Կար, չէ, որ կթել եք այս տեսանյութը տեղադրել եք։ Չէ, մերոնք ասեմ, սենց ասեմ, այդ տարիքում, երբ որ մենք 16-17 տարեկան երեխեք էինք, մի հատ այդպես տեսախցիկ էր ընկել ձեռներս, ինչ ապուշ բան ասես, նկարել ենք ու ինքն էլ թվական ժամանակա։ Այն 2002-1 այդ 20 տարի առաջ մի խոսքը։ Ու բայց ես մի հատ բան կարամ ասեմ դրա հետ կապված, լիքը տենց վատ վիդեոներ կան, լիքը իմ։ Վատ։ Նու սենց վատ բաներ էլի, սենց որ այսպեսին դեռ չի հիշում բան, սենց։ Դա ես այդ որ չանեի, հիմա չէ լինի այնտեղ որտեղ կա։ Ինչ էս վատ վիդեո։ Ինքը իմ համար էս դե վատը, բա ինչա հիմա որ նայեմ։ Ես իմ 2 տարվա առաջվա նկարները որ նայեմ եմ արդեն վատ է, որ մնաց 20 տարի առաջվա վիդեոները։ Ցանկացած մարդու 20 տարի առաջվա ցանկացած բանը ցույց տակ, ինձ թվում է։ Բայց այն ժամանակ դա անես լավ էր, որ ասում ենք վայ, նա ինչ են կարում ենք։ Լավ, իսկ եթե այդպես է, ուրեմն արի մի քիչ էլ գանք դերասանական կողմին։ Ինչ էս անում ֆիլմեր, սերիալներ, հրավերներ, ժամանակ TV-ում եմ ամեր, Սիրո ասակն է հիմա եթեր գնում։ Ես եւ Լուիզան Ներսյան գլխավոր դեր են խաղացել։ Հիմա դեռ այդ պրոյեկտն է ավարտին մոտենում, երևի մի 5 սերիա է մնացել։ Դրանից հետո արդեն օգոստոս ամսին նախատեսում է հաջորդ սիթքոմը, որը պետքա նկարենք։ Իհարկե հենց տեղակ չեմ ինչ ենք նկարելու, որովհետեւ Արմեն Պետրոսյանը դա շատ ուշ է այդ ամեն ինչը տեղակ բաում, վերջում ենք իմանում մենք։ Շատ գաղտնապահն է։ Շատ գաղտնապահ պրոդյուսեր ենք, այո։ Բարբերաբար սեզոն առ սեզոն ես լինում եմ հեռուստայի եթերում, որպես դերասան հանդես եմ գալիս, հատկապես սիթքոմներում։ Այսինքն հեռուստաս սերիալ ասվածը մի քիչ ես չեմ, չգիտեմ, չեմ կարծում, եթե հրավերք էլ լինի, չեմ կարծում, որ կընդունեմ այսօրվա արդի հեռուստաս արդի հեռուստաս սերիալներում նկարվելու, որովհետև ես այդ ֆորմատի դերասան չեմ, ես դից ավելի բան ինչ ասում, ոնց բառով ասեմ, որ ճիշտ լինի, խնդալու բաների մեջ։ Թեթև, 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 հա, ես դից ծաներ լաց գոց ոխ բան, այնտեղ բաներդ կապչ։ Ոչ դից լուրջ, այնտեղ Scarface-ոտ դեր որ եղավ, ինձ թվում է չես հրաժարվել։ Դե, բայց որ Scarface-ոտ պետք է նախ նկարեն այս երկրում, կարանան, չէ, այնտեղ բան էլ կա։ Դե եթե սցենարը գրեն, դե գրելն էլ է քիչ, պետք է նաև նկարեն։ Դե արի սպասենք թող գրեն։ Թող գրեն, թող կնկարեն։ Հրանուշից քեզ չեն հրավիրում, հրավերներ չեն լինում։ Ճիշտ ասած, ես խուսափում եմ դա էի ասում, որ շատ ակտիվ կյանքից ես, որ ինձ շատ ճանաչեն, դա ինձ խանգարում է իրականում, որովհետև գորը հերիք է մեր ընտանիքի համար, ու ես եմ ապահովում տանը այդ կայունությունը, որ գոնե ժամայնով միշտ երեխաների հետ լինեմ ու տան հարցերով զբաղվում։ Դե իրականում մի հատ է բան ասեմ, որ Հրանուշի առաջի հերոստա եթերն է։ Մինչև այս լիքը տեղերից հրավերքներ եղել են, բայց ես մերժում եմ, որտեղ մերժել ենք, ասել ենք, չէ, քանի որ սա հարային հեռուստան։ Սա ինձ զոնան չի։ Լավ դերեր։ Լավ դերեր։ Լավ հանգիստ։
չէ, նկատի ունեմ ես պատասխանում առանց հուզվելու, առանց ոչ մի բան։ Ես չեմ սիրում, որ մեր ընտանիքը տենց, այսինքն ճիշտ ասում, ես հերիք եմ արդեն այդ ընտանիքի այդ բարդությունները, այդ ճանաչված լինելու, այդ կապված եւ այլն, այդ ամենին ինքն էլ որ դառնա արդեն չգիտեմ։ Կասես ինչ որոնք են ճանաչված լինելու բարդությունները։ Առաջ 20-10 տարի առաջ կարող էի ասել։ Հիմա էլ կան։ Դե բա, ասենք, լիքը տենց, դու ինձանից լավ գիտես, դու ինձանից շուտ ես ճանաչ բացեղել։ Ես տանից դուրս չեմ գալիս ես վերջին 30 տարին, դրա համար ես ես շատ տեղյակ չեմ։ Լավ, եթե նկարահանումները, երաժշտությունը հասկացանք, երեք տղան, լավ էլ թարմ եք երկուսը տել տեսքով, ինչպես եք կազմակերպում այդ ամենը, օգնողներ կան, թե դուք երկուսով եք։ Օգնողներ չկան, մայրս երբ որ Հայաստանում է, 1-2 ամսով այդպես ինձ օգնում ասես ուրիշ ժամով, եթե պետք է, բայց ընդհանուր առմամբ մենք այն ծնողներից ենք, որ ունեցել ենք երեխաներին, որպեսզի մենք մեծացնենք, ոչ թե նվիրենք կամ տանք մեր ծնողներին, որ մեծացրեք այդպես։ Լիքը հանգամանքներ ալինում, որ հասկանում եք, որ գրաֆիկի մեջ չենք տեղավորվում։ Ժամանակի առումով նաև, չէ։ Հետո մի քիչ ես չեմ ասիրում, որպես դայակ գա իմ երեխային պահելու համար, չէ։ Ավել լավ է ես այդ գործը չգնամ, ինչ որ ես գնամ դայակին պահեմ, դայակ մի տեղից ես ինձ հետ պահեմ, բայց երեխաները միշտ լինեն ծնողների հսկողության տակ, ծնողները աստիճակեն երեխեքին, ես մենք տենց ենք։ Դու Գյումրի հաճախ ես գնում, թե լրիվ տեղափոխվել ես։ Ընդհանուր առմամբ ստեղ եմ ապրում արդեն 8 տարի եղավ, թե 9, բայց հաճախ ամիսը մի անգամ երևի գնում ենք։ Եվ վերջում ինչ որ օրեր, ժամեր, նոր տեսահոլովակներ, ինչի սպասենք։ Օրեր, հա, նոր տեսահոլովակը Ամերիկա բնակ մեր ընկերոջ հետ, Նարեկ Face rapper կա, իր հետ դուետ ենք նկարել, ես գնացի լոսում նկարվեցի հետեկա, հունիսի 1-ին դրա պրեմիերան է։ Դե նախատեսված այդ բենդի մասին խոսեցինք արդեն, էլ չեմ մտաբերում այս բանին, ինչ կարամ ասեմ ժամերի հետ կապված։ Դե շատ լավ, ուրեմն հաջորդ մեր հանդիպումը, ոնց հասկացա, շուտով է լինելու համերգի հետ կապված, պատմես որտեղ ինչքանով, որտեղ ինչքանով, եղա։ Շատ լավ, շնորհակալություն Երանի ջան, շնորհակալություն, մենք շարունակում ենք եթերը, եթե դուք մինչ հիմա չեք միացել մեզ, ուրեմն միացեք նաև մեզ, մենք շարունակում ենք։